վարում է։ Համեղ է։ Կարաս ազգային սննդիցած 32-55-55 Մենք մոտ ենք ձեզ։ Հրապարակվեց սոցիալ-տնտեսական ցուցանիշներ, հերթական ցուցանիշները, դրան զուգահեռ ազգային ժողովի ընդանում էր բյուջեի քննարկումները, 2020 թվականի բյուջեի քննարկումները, ու ստացվեց արդյունքում, որ մենք ունենալու ենք բավականին սոցիալական բյուջե մյուս տարի։ Ինչ կարող է սա տալ եւ արդյոք սա բյուջեն առհասարակ մյուս տարվա որևէ ազդեցություն, դրական ազդեցություն կթողի մակրոտնտեսական ցուցանիշների վրա։ Սկսենք բյուջեից երևի, ավանդաբար վերջին 7-10 տարիների ընթացքում սոցիալական ծախսերը բյուջեում գերակշռել են, ու եթե նայեք այդ նախկին տարիների պետական բյուջեի ծախսերի կառուցվածքը, ակնհայտորեն կտեսնենք, որ թե սոցիալական պաշտպանության, թե կրթության, թե առողջապահության ուղղող միջոցների այդ ամբողջությունը, որը սոցիալական բլոկն է, ճշտով մեծամասնություն է կազմել, ու որևէ այլ ուղղությանը ավելի շատ գումարներ չենք ուղել։ Հետևաբար կարծում եմ այդքան էլ ճիշտ չէ այս տարվա բյուջեն բնորոշել որպես նախկինների համար խիստ մեծ սոցիալական ուղղվածություն ունեցող։ Անշուշտ ծախսերը աճել են սոցիալական ոլորտին, նաև բյուջետային ուղերձում ֆիքսված է, որ նվազագույն թոշակների որոշակի բարձրացումը ակնկալվում, որ ընտանեկան նպաստների համակարգում փոփոխություններ կան, բայց դրանք արմատական համարել չի կարելի։ Ըստ էության մենք արդեն երկրորդ տարին է նոր կառավարությունից ակնկալում ենք արմատական փոփոխություններ բյուջետային քաղաքականությունում, այն պարզ պատճառով, որ կառավարությունը որդեգրել է բոլորովին նոր որակի տնտեսական աճ ապահովելու քաղաքականություն, ինչը բնականաբար ենթադրում է, որ գործիքակազմը ևս պետք է նպաստի այդ թրիշկաձև զարգացմանը, որովհետև եթե մենք խոսում ենք տնտեսական հեղափոխություն իրագործելու անհրաժեշտության ու վճռականության մասին, բնականաբար տնտեսական հեղափոխությունը ենթադրում է տնտեսությունը որակապես զարգացման նոր մակարդակ տեղափոխել, ինչը բնականաբար հասկանալի է, որ իներցիոն զարգացումներով ապահովել անհնար է։ Մանավանդ գիտենք, որ որպես թիրախ ֆիքսել ենք 2050 թվականին 15 անգամ ավելի մեծ համախառն ներքին արդյունք ունենալու գաղափարը։ Հետևաբար մենք մեր այս տարվա բյուջեն իմ խորին համոզմամբ որևիցե կերպ չի տեղավորվում այդ հռչակված քաղաքականության կամ գաղափարախոսության դրամաբանության մեջ, ավելին ինքը ըստ էության նույն կառուցվածքն ունի, նույն համամասնություններն են պահպանված, ինչ նախորդ տարիներին։ Հա, 2019 թվականի բյուջեի համար մենք ունենք թե ծախսերի, թե եկամուտների որոշակի աճ, բայց դա ավանդաբար բոլոր պետություններում համարյա, եթե տնտեսությունը խոր ճգնաժամ չի ապրում, բյուջեները աճում են, թե եկամուտային մասը, թե ծախսերի։ Հետևաբար այստեղ զուտ խոսել արմատական փոփոխությունների ու խիստ սոցիալական ուղղվածության բյուջե ունենալու մասին կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։ Իշխող ուժի ներկայացուցիչները կարծես թե այլևս չեն օգտագործում տնտեսական հեղափոխության եզրույթը, եւ արդեն դաշահարտման թեմա է դարձել ընդդիմության համար։ Արդյոք մենք ոչ մի հնարավորություն չունենք այդ տնտեսական հեղափոխությունն իրագործելու։ Ի վերջո մեծ թվով արդեն ՀԴՄ-ներ են տպվում, ըստ վերը բավականին կրճատվել է, աշխատողներին արդեն գրանցում են, գործարաններ են բացվում, արտադրամասեր են բացվում։ Տեսեք, տնտեսական հեղափոխության տակ, եթե մենք հասկանում ենք բարձր տնտեսական աճ ապահովել, որի արդյունքը կլինի կենսամակարդակի բարձրացումը, միանշանակ դա իրագործելի է մեր համար, ուղղակի դա 1-2 օրվա խնդիր չի, բայց այդ երկարատև ճանապարհը մենք քայլ առ քայլ պետք է անցնենք, չենք կարող այդ պայմանականորեն, եթե 10 տարի ենք նախանշել, կամ թեկուզ միջև 20 տարի, հա, միջև 2030-40 կամ լավ կառավարության, հա, ֆիքսած թվականը վերցնենք 2050 թվականը, այդ 30 տարվա վերջնարդյունքին մենք վերջին 2 կամ 5 տարում չենք անցնելու, այսինքն այնպես չի, որ միջև 2045 թվականը մենք իներցիոն ճանապարհով պետք է զարգանանք, ու վերջին 5 տարում կամ 3 տարում կտրուկ
15 անգամ մեր կենսամակարդակը բարձր է, հասկանալի է, որ այդ տևական ժամանակը պետք է, որ քայլ առ քայլ մենք կարողանանք այդ վերելքը ապահովել, հա, աշճանաբար գնանք այդ ճանապարով։ Հիմա եթե երկու տարի անց մեր բյուջետային քաղաքականությունում օրինակ որևէ բան չի փոխվում, իսկ դա տարեկան կտրվածքով ամենակարևոր ֆինանսական փաստաթուղթն է, ըստ էության բյուջեով է որոշվում, թե 1 տարվա կտրվածքով կառավարությունը ինչ գերակայություններ է սահմանել ու կոնկրետ ինչ ծրագրեր է իրականացնում, որ ծրագրին որքան գումար է հատկացնելու։ Իրականում կարևոր առանցքային տարվա կտրվածքով փաստաթուղթ է, ֆինանսական փաստաթուղթ է բյուջեն, ու եթե երկու տարի անց մեջ մենք այդ փոփոխությունը արմատական չենք տեսնում, ավելին, եթե 2019 թվականի բյուջեի մեջ մենք ֆիքսել ենք որոշակի ծախսեր, որոնք չենք անում ընթացիկ տարվա ու ունենք թերակատարում, բնականաբար դրանք մեր թռիչքաձև տնտեսական զարգացում ապահովելու հարցում խոչընդոտելու են։ Անընդհատ ասում եք, որ արմատական փոփոխությունների էիք սպասում այդ բյուջեում, բայց արմատական փոփոխությունները ո՞րն է, ինչ այդպիսի փոփոխություններ էիք ակնկալում որոշակ։ Տեսեք, եթե խոսում ենք օրինակ եկամուտների հավաքագրման մասին, նույն ձեր քիչ առաջ նշած ՀԴՄ կտրոնների ավելացումը, խփող ՀԴՄ կտրոնների քանակի ավելացումը, առևտրի կամ մի քանի այլ ոլորտներում ստվերի որոշակի կրճատումը, նոր աշխատատեղերի բացումը, այս բոլորը գործոններ են, որոնք արդյունքում ենթադրվում է, որ պետք է պետական բյուջեն հավելյալ եկամուտներ ունենալ։ Ավելին ասեմ, մինչև իշխանապողությունը պաշտոնական այդվում նաև միջազգային կառույցների գնահատումներ կան, որ տնտեսվերային տնտեսությունը մեր երկրում 40-45 գնահատական կամ մինչև 50% ասե կազմել։ Հիմա բնականաբար, եթե մենք ստվերային տնտեսությունը էապես կրճատել ենք, այդ ենթադրելու էր, որ մեր գոնե բյուջետային եկամուտները պետք է էլի 40-50% ավելանային, բայց համեմատեք 2019 թվականի պետբյուջեի եկամուտները 20-ի պլանավորած թվի հետ կամ 19-ը համեմատենք 18-ի հետ, կտեսնենք, որ այդ աճը առհասարակ չկա։ Ну աճկա, բայց այդ աճը իներցիոն աճ է, էական շոշափելի ավելացում մենք ստվերի կրճատման հաշվին պետական բյուջե մուտքերի տեսքով չունենք ցավոք սրտի, ու հետևաբար այստեղ բնական հարց է առաջանում, բալավ է ստվերի դեմ տարվող անողոք պայքարը, մենաշնորների դեմ տարվող անողոք պայքարը ո՞նց է արտահայտվում, ինչպես է միսուայրը ստանում քաղաքացին, ինչպես է զգում դրա ազդեցությունը իր կենսամակարդակի վրա։ 10%-ով բարձրացվում են աշխատավարձերը, կենսաթոշակները, բայց արդյոք 10%-ով կենսաթոշակի բարձրացումը տնտեսական հեղափոխության խնդիր է լուծում։ Իմ խորին համոզմամբ չէ։ Բացի դրանից, եթե նորից եմ ասում, մենք այդ ստվերային տնտեսության կրճատման հարցում էական լուրջ հաջողություններ գրանցած լինենք, հնարավորություն պետք է ունենայինք նույն կենսաթոշակները 30-40%-ով բարձրացնել գոնե։ Այդ դեպքում ինչ ենք 10%-ով բարձրացնում։ Ու այնպես չի, որ տարիներ շարունակ վերջին 10-20 տարվա ընթացքում կենսաթոշակ չի բարձրացվել մեր երկրում։ Այսինքն կն այդ բնականոն վարվող տնտեսական քաղաքականության արգասիք պետք է լինի, ու դա պետք է դիտել այդ հարցին հենց այդ դիտակետից։ Հիմա կարծում եք ոչ մի բան երկրի տնտեսության մեջ չի փոխվում։ Չէ, անշուշտ կան որոշակի փոփոխություններ, անշուշտ որոշակիորեն տնտեսվարող սուբյեկտները ավելի զգոն են, շրջանառությունը փորձում են իրականին մոտ ցույց տալ, անշուշտ որոշակի ստվերում գործող աշխատողների ծավալը կրճատվել է, այսինքն այդ փոփոխությունները կան, բայց այդ փոփոխությունները այն աշճանի իրենց ազդեցությունը չեն գտնում բյուջեի մեջ, ոնց որ գոնե հայտարվում է կամ նկարագրվում։ Խնդիրը կարծում եմ սա է, ու երբ որ մենք ասում ենք, որ իշխանապողությունից հետո նոր կառավարությունից սպասելիքները ավելի մեծ էին, հենց ի նկատի ունենք այն, որ կառավարության ներկայացրած բյուջեն պետք է էապես տարբերվեր, ու լավ, եթե հաշվենք առնում, որ 2019 թվականի բյուջեն
ներկայացնելիս կառավարությունը ընդամենը 5-6 ամսվա գործնեությունները իրականացրել ու այդ 5-6 ամսում չէր կարող արմատական փոփոխություններ մտցնել բյուջեի նախագծի մեջ, ապա գոնե 20-ում այդ պատկերը պետք է մի քիչ փոխվեր, բայց ցավոք սրտի թե կառուցվածքի առումով, թե հատկացումների համամասնության առումով մենք համարյա նույն իրավիճակը ունենք։ Պարոն Խաչատրյան, դիմադիր հայացքներ ունեցող տնտեսագետները կարծում են, որ Հայաստանում այս պահին ամենամեծ խնդիրը, որը այդու նաև տնտեսական ոլորտում ունենք, դա վիճակագրությունն է։ Ասում են, կեղծ թվեր են հրապարակվում, որոշ դիմախոսները ասում են, որ իշխանությունը պարզապես հրապարակում է այն դրական ցուցանիշները, որոնք իրեն են ձեռնտու, իսկ բացասականները չեն հրապարակվում։ Արդյոք մենք իսկապես ունենք այս խնդիրը։ Գիտեք, այդ միշտ է այդ հարցը բարձրացվել բոլոր ժամանակներում վիճակագրական կոմիտեի ներկայացրած հրապարակումների ու թվերի արժանահավատության խնդիրը, ու այստեղ կարծում եմ մի փոքր մասնագիտական վերլուծության անհրաժեշտություն կա, որովհետև որևիցե առանձին վերցրած հետազոտող ի վիճակի չի այն գործը կատարել ու այդ ծավալի տվյալներ հավաքագրել, ինչ այսօր անում է վիճակագրական կոմիտեն։ Այլ բան է, որ կարծում եմ վիճակագրական կոմիտեն նույն մասնագիտական շրջանակների հետ իր կողմից հավաքագրվող տվյալների մշակման մեթոդաբանության պարզաբանման անհրաժեշտություն կա։ Այսինքն վիճակագրական կոմիտեն իմ խորին համոզմամբ պետք է բացատրի, թե կոնկրետ ու հնարավորինս թափանցիկ ներկայացնի, թե ինչ մեթոդաբանությամբ է այս կամ այն ցուցանիշը ստացվում, որպեսզի հետազոտողներն էլ անկախ կարողանան հասկանալ այդ նույն մեթոդաբանությունը նույն տվյալների վրա կիրառելով ստացվում է այդ արդյունքը, թե չէ։ Այսինքն իրականում անընդհատ բողոքել վիճակագրական կոմիտեի ներկայացրած տվյալների արժանահավատությունից իմ կարծիքով այդքան էլ ճիշտ չի։ Մենք այսօր ելնում ենք այն տվյալներից, ինչը որ կան, ու ես որքանով որ հասկանում եմ, վերջին 2 տարվա ընթացքում վիճակագրական կոմիտեում թե մեթոդաբանության, թե քաղաքականության, թե տվյալների հավաքագրման գործընթացում որևէ փոփոխություն տեղի չի ունեցել, այսինքն վիճակագրական կոմիտեն նույն մեթոդաբանությամբ է թե գործազրկությունը հաշվում, թե տնտեսական ակտիվության ցուցանիշը հաշվում, ինչ հաշվում էր ասենք 2017-ին կամ 2015-ին, ու այս իմաստով այդ տվյալները 2015-ի ու 2019-ի համադրելի են դառնում։ Այլ բան է, որ 2019 թվականից մենք լրիվ ուրիշ սկզբունքով սկսեինք այդ ցուցանիշը հաշվել ու ասենք, գիտեք, այս նոր ցուցանիշը ուան հին ցուցանիշը իրար չի կարելի համադրել, որովհետև մեթոդաբանական խզում կա։ Այսինքն արժանահավատ են այս ցուցանիշները։ Ոչ թե արժանահավատ են, այլ համադրելի են այս ցուցանիշները նախորդ տարիների նմանատիպ ցուցանիշների հետ։